Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է սեպտեմբերի 19-ի համար։ Բոլոր կենթանակերպի նշանների մասին։ Ժամերը կլինեն մեկնաբանություններում։ Ընդամենը սեղմում եք վրան և նայում եք միայն ձեր նշանը։ Հարգելի խոյեր, այսօր կունենաք հնարավորություն փոխելու ձեր կյանքը դեպի լավը։ Մի մերժեք այսօր ստացած ցանկացած առաջարկ։ Օրվա ընթացքում կզգաք շատ ուժ, եռանդ, իսկ խնդիրները արդեն կմնան հետին պլանում։ Երեկոյան գնացեք որևիցե մի տեղ լիցքաթափվելու։ Արեք այն օրվա ընթացքում, ինչ որ ձեզ դուր է գալիս։ Ձեր հաջողակ ժամը 12:30-ից մինչև 14:00-ն է, իսկ գույնը՝ դեղինը։ Տղամարդկանց համար հստակ մտածեք ձեր արարքների մասին, վերլուծեք ձեր յուրաքանչյուր քայլը։ Օրվա երկրորդ կեսին ավելի լավ է սպորտով զբաղվեք և դադարեցրեք այսօր ալկոհոլ օգտագործելը։ Կանանց համար այսօր միայն հույսները դրեք ձեր վրա։ Ոչ ոք այսօր ձեզ չի ցանկանա օգնել։ Դրա պատճառով հնարավոր է ինչ-որ կոնֆլիկտների մեջ ընկնեք, կամ թյուրիմացություններ առաջանա։ Շատերը պարզապես նախանձում են ձեր հաջողությանը։ Աշխատեք քիչ կիսվել ձեր հաջողություններով։ Եվ որքան էլ որ ձեզ հրահրեն, դուք զգոն եղեք։ Օրվա մեծ մասը անցկացրեք ձեր սիրելիների հետ, սա վերաբերվում է արդեն սիրային հարաբերություններին։ Ովքեր որ միայնակ են, հնարավոր են նոր ծանոթություններ, բայց դրանք այդքան էլ լուրջ հարաբերությունների չեն վերածվում։ Բայց լավ ժամանակ կանցկացնեք հաճելի ինտերակցիայով։ Ֆինանսական և աշխատանքային հարցերով աշխատեք ձեր մտերիմների հետ գումարի հետ կապված հարցեր չքննարկել։ Դա կարող է կոնֆլիկտներ առաջացնել։ Եվ միայն փչացնի ձեր տրամադրությունը։ Լավ կլինի, որ տան եկամուտը ընդհանուր հաշվեք, տեսնեք ինչպես է և կառավարեք դա։ Եվ այնինչ օրվա ընթացքում կգա ձեր մտքում, թեկուզ որ հետագայում ինչ-որ մի գործ անեք, ապա դա անպայման գրեք որևիցե տեղ։ Ոմանց հնարավոր է դրամական փոխհատուցում տան ձեր կատարած աշխատանքի դիմաց։ Առողջության հետ կապված, եթե մեքենա ունեք, ապա այսօր բավականին զգույշ վարեք։ Եվ եթե այս ընթացքում ինչ-որ մի տեղ էր ցավում ձեզ մոտ, ապա այսօր ավելի լավ կզգաք ձեզ։ Հարգելի ցուլեր, այսօր ավելորդ դյուրագրգիռություն կառաջանա ձեզ մոտ և կարող է դա լինել ամբողջ օրվա ընթացքում։ Դժվար կլինի հաղթահարել այդ զգացումը։ Երեկոյան հնարավոր է հյուրեր ունենաք, ում որ չեք էլ սպասում։ Ձեր երեկոն շատ առատաձեռն է, ինչպես որ ասում են, լի է անակնկալներով և նվերներով ոմանց համար։ Մի մոռացեք լավ քնի մասին, երկար քնեք։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այդ օրվա համար գոյություն չունի։ Տղամարդկանց համար լավ օր է սպասվում, ճիշտ այդպես վառ իրադարձություններ չկան, բայց լավ պահեր կարող են լինել։ Ուշադրություն դարձրեք ձեր ծնողներին և ընտանիքին։ Մի փոքր անհանգիստ կլինեք աշխատանքի վայրում և ուշադիր աշխատեք։ Իսկ կանայք կարող եք այսօր ամբողջովին փոխակերպվել ձեր մազերի երանգը, սանրվածքը ամբողջովին փոխել։ Փոփոխությունները ձեզ համար շատ օգտակար կլինեն և ուժ ու վստահություն կտան։ Աշխատանքի վայրում փորձեք շատ էմոցիաների չտրվել, դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեզ վրա։ Իսկ երեկոյան արդեն շատ հանգստացեք։ Սիրային առումով այսօր փորձեք զարմացնել, ձեր երկրորդ կեսին ճիշտ է հեշտ չի լինի դա, բայց ջանքեր գործադրեք։ Եվ անպայման լսեք ձեր սիրելիի կարծիքը։ Նույնիսկ եթե միշտ չէ, որ ինքը ճիշտ է, բայց այս անգամ նա կարող է շատ արժեքավոր խորհուրդներ տալ ձեզ։ Ովքեր որ միայնակ են, հնարավոր են սիրային խոստովանություն, անկեղծ սիրո խոստովանություն և երկար սպասված։ Հնարավոր է մի փոքր ագրեսիվ նաև լինեք ուրիշների նկատմամբ։ Ֆինանսական և աշխատանքային առումով, ամեն ինչ նորմալ է, ձեզ մոտ կարգին է ձեր ֆինանսները։ Հնարավոր են չնչին թյուրիմացություններ, բայց ամենա անզգուշության պատճառով են ընդամենը։ Ովքեր որ դերասաններ են կամ նման ոլորտի մեջ են, ապա ձեզ հաջողություն է սպասվում։ Կարող եք շատ հանգիստ ստանձնել նոր գործեր։ Եղեք ավելի շատ աշխատասեր և համբերատար, դանում դուք հաջողության կհասնեք։ Երեկոյան նորություններ կլսեք աշխատանքի հետ կապված և դա հաճելի կլինի ձեզ։ Ովքեր որ երկար ժամանակ է պայքարում էին ֆինանսապես ավելի կայուն վիճակում գտնվելու համար, ապա այսօր այդ օրերից մեկն է, որ արդեն կզգաք, որ արդեն ամեն ինչ կայուն է ձեզ մոտ։ Առողջության վերաբերյալ պարզապես զգուշ եղեք ճանապարհներին, զգուշ եղեք մեքենա վարելիս, հեծանիվ վարելիս, նաև մոտոցիկլետ։ Հարգելի եկվորյակներ,
Օրվա ընթացքում կլինեն և դրական, և բացասական կողմեր։ Ցանկացած դժվարության պետք է մոտենաք լավատեսությամբ։ Եվ պետք է հիշել, որ ցանկացած փորձություն հենց այնպես չի տրվում մեզ։ Եվ ցանկացած իրավիճակ ընդունեք այնպես, ինչպես որ կա, ոչինչ պետք չի փոխել։ Այսօր կարող եք կրել շագանակագույն երանգը, որպեսզի աչքի ընկնեք, և իհարկե ժամը դա 10-ից մինչև 11:30 րոպեն է։ Բարենպաստ։ Տղամարդկանց համար այսօր վստահորեն կատարեք ձեր բոլոր քայլերը, մի կասկածեք ամենակարևորը, բախտը ձեզ հետ կլինի։ Մի անհանգստացեք։ Փորձեք չվերանորոգել կենցաղային տեխնիկա, վնասվածքների մեծ վտանգ կա։ Եվ իհարկե մի վարեք մեքենա, փորձեք այսօր հանգիստ լինել ավելի շատ։ Իսկ կանանց համար բարենպաստ օր է հենց առավոտյան սկսվում, ամբողջ օրվա ընթացքում, բայց սկսվում է առավոտվանից։ Բոլոր գործերը այդքան էլ դժվար չեն թվա և շատ արագ կկատարեք դրանք։ Շփման մեջ նույնպես խնդիրներ չեն լինի։ Օրվա մնացած մասը անցկացրեք ձեր ընտանիքի անդամների հետ։ Սիրային առումով վերանայեք ձեր պահվածքը, ձեր նաև վարքագիծը։ Այսօր ձեր սիրելին ոչ մի անակնկալներ չի անի, մի սպասեք, ինչ-որ մի արարքի։ Կառուցեք ձեր ապագան առանց ետ նայելու անցյալին։ Ովքեր ամուսնացած են, հնարավոր է մի փոքր խնդիրներ ծագեն, փոքր հարցերի շուրջ ընդամենը։ Ովքեր որ այսօր ամուսնանում են, պետք է վստահ լինեք, որ ունեք աջակցություն ձեր ծնողներից կամ նաև համաձայնություն ձեր ծնողների կողմից։ Աշխատանքային և ֆինանսական առումով, ովքեր որ սովորել են ճարտարագիտություն, ապա հնարավոր է, որ գնաք ինչ-որ մարզչական հաստատություն և այնտեղ ցույց տալ ձեր հնարավորությունները կամ նաև ընդունվել աշխատանքի։ Միայն լավ մտածեք, այնտեղ գնալուց առաջ ավելի լավ է ճիշտ հաստատություն ընտրեք աշխատանքի համար։ Բավականին շատ օգուտներ կունենաք այսօր, ովքեր որ բիզնես ունեն, և նաև ձեր ղեկավարության կողմից ձեր կատարած այսօրվա աշխատանքը կգնահատվի։ Կարող եք գնումներ անել ձեզ ուրախացնելու համար, ձեզ երես տալու համար, նաև հնարավոր են ֆինանսական հոսք, ֆինանսներ գա ձեզ մոտ։ Առողջության հետ կապված այսօր փորձեք չվարել կամ վարելուց է շատ զգույշ եղեք, առավել ևս եթե բաց տանիքով եք վարում մեքենան։ Հարգելի խեցգետիններ, աշխատանքի վայրում հնարավոր է մի փոքր լարվածություն լինեն, մի քիչ դժվար կլինի ազատվել դրանցից։ Փորձեք բարդ պարտավորություններ չստանձնել այսօր, կատարեք միայն ամենապարզ գործերը։ Եվ ավարտին հասցրեք այն գործերը, որոնք որ կիսատ էիք թողել։ Տանը հնարավոր են ինչ-որ փոքր անակնկալ ձեզ, անակնկալ է սպասվում։ Օրվա ձեր ամենահաջող գույնը դա կանաչն է, իսկ ժամը 18:00-ից մինչև 19:30 րոպեն։ Տղամարդկանց համար, եթե ինչ-որ լուրջ խնդիրներ ունեք, այսօր հարմար չէ դրանք լուծելու համար։ Օրվա ընթացքում շատ կցանկանաք քնել, գնացեք մի փոքր հանգստացեք։ Կարող եք տունը վերադասավորել կեսօրից հետո, երևի տեղափոխվել եք նոր կամ նաև կենցաղային գործեր կարող եք անել, բայց երեկոյան արդեն հանգստացեք և մի քիչ շուտ քնեք։ Կանանց համար այսօր ձեր աշխատանքի վայրում կարող են ինչ-որ ձեզ առաջադրանքներ տալ, ինչ-որ գործեր վստահել, որոնք որ միայնակ կարող է գլուխ չկարողանաք հանել։ Մի ամաչեք, ուրիշներից օգնություն խնդրել, կօգնեն ձեզ, որպեսզի հաղթարեք բոլոր դժվարությունները։ Եվ զգույշ եղեք ձեր բարերում ցանկացած տեղ խոսելուց, դա կարող է շրջվել ձեր դեմ, թեկուզ և ձեր սիրելիի հետ խոսելու ժամանակ։ Ձեր սիրելիի հետ ավելի լավ է զբաղվեք նույն հոբիով, այն ինչ որ դուք սիրում եք անել։ Աշխատանքային և ֆինանսական հարցերում, եթե արդեն ձեր բանակ գնալու ժամանակն է, այսօր լավ օր է դիմում ներկայացնելու համար։ Գումարային հարցերում մի փոքր զգույշ եղեք տարբեր հաշվարկներ անելիս։ Հնարավոր է ինչ-որ մի թիվ սխալ գրեք կամ ինչ-որ թյուրիմացություններ լինեն, դրանք փոքր խնդիրներ են։ Կեսօրից հետո կարող եք ինչ-որ ծախսեր անել ձեզ համար, ձեր կարիքները բավարարելու համար։ Նաև շատ լավ ժամանակ է որևէ ներդրումներ կատարելու համար։ Ովքեր սիրում են լոտո խաղալ կամ որևիցե նման բան, ապա այսօր կարող եք շահել։ Եթե ցանկանում եք դուրս գալ ձեր աշխատանքից, ապա այսօր դուրս մի եկեք։ Առողջության հետ կապված միայն ուշադիր եղեք, որպեսզի մեքենա վարելիս և քայլելիս
նույնն է ինչ որ երեք լուսնային դիրքը շատ վատն է։ Հարգելի առյուծներ, որոշ ժամանակ հատկացրեք ձեզ։ Հոգ տարեք ձեր արտաքինի մասին, փոխեք ձեր զգեստապահարանը։ Այսօր փորձեք շատ չաշխատել։ Ավելի լավ է զբաղվեք այսօր ձեզ փոխելով։ Որոշ իրավիճակներում հնարավոր է, որ ձեզ քննադատեն, բայց դա միայն նախանձից է։ Փորձեք ոչ մի կերպ չարձագանքել նման խոսակցություններին։ Եվ փորձեք ոչ մի շատ արագ որոշումներ չկայացնել, շատ շտապ։ Իսկ աշխատելուց է փորձեք մի փոքր դանդաղ աշխատել։ Ձեր օրվա հաջողակ ժամը դա 13:00-ից մինչև 15:00-ն է և կարող եք կրել մանուշակագույն երանգը։ Տղամարդկանց համար շատ կարևոր օր է, ստիպված կլինեք շատ բաներ անել, հնարավոր են ինչ-որ կարծիքներ լսեք ձեր մասին, որը կարող է ձեզ մի փոքր վիրավորել, բայց դուք զսպեք ձեր զգացմունքները։ Ձեր նպատակին հասնելու համար այսօր ստիպված կլինեք ավելի շատ աշխատել։ Երեկոյան անցկացրեք ձեր ընկերների հետ միասին։ Կանանց համար երբեմն դուք ինքներդ հետ չեք հասկանում, թե ինչ եք ուզում։ Մի մեղադրեք ուրիշներին մի բանի համար, որ նրանք չեն արել։ Եվ այսօր նաև ցույց մի տվեք ձեր զգացմունքները, այսօր այդ օրը չէ, աշխատեք ձեր զգացմունքները պահել ձեր մեջ։ Ուշադրությունը դարձրեք այսօր ավելի շատ ձեր աշխատանքային խնդիրները լուծելու համար։ Եվ ավարտեք 5 գործերը, քանի որ շատ շուտով կարող են ձեզ շատ կարևոր գործ տալ և դուք այլևս չհասցնեք անեք ձեր նախկին գործերը։ Սիրային առումով, ինչպես որ ասում են, ամեն ինչին սահման գոյություն ունի։ Եվ արդեն ձեր համբերությունը չարաշահել են։ Եթե ինչ-որ մեկը պահվածքը ձեզ դուր չի գալիս, անմիջապես խոսեք։ Ինչպես որ ասում են, եթե մի քիչ շատ լռեք, արդեն կնստեն ձեր գլխին։ Օրը շատ հաջող է բարենպաստ հարսանիքների կամ նաև այլ միջոցառումների համար։ Ձեր զուգընկերը կարող է ուրախացնել ձեզ լավ նորություններով, որը որ վերաբերվում է ձեզ երկուսին։ Ֆինանսական և աշխատանքային առումով փորձեք զերծ մնալ անսպասելի ծախսերից։ Աշխատանքային առումով հնարավոր է կասկածելի առաջարկ ստանաք, մի քիչ հրաժարվեք երևի թե դրանից, որովհետև հետո արդեն ինչ-որ բաների մեջ կարող եք ներքաշվել։ Ոմանք կարող են ձեզ վերադարձնել ձեր պարտքերը։ Եվ իհարկե մի անգամից մի ծախսեք այդ գումարը, պահեք մի փոքր, և կարող եք նաև այսօր մի փոքր ձեզ երես տալ քաղցրավենիքով։ Ովքեր սովորում են, այսօրվա դասը ձեզ համար շատ հետաքրքիր կլինի։ Եթե անորոշ վիճակում եք ձեր աշխատանքային հարցում, ապա հնարավոր են այսօր նոր աշխատանք առաջարկեն կամ նաև գտնեք նոր աշխատանք։ Եվ առողջության հետ կապված պարզապես ուշադիր եղեք ճանապարհին, նաև եթե հեծանիվ եք վարում կամ մոտոցիկլետ, ընդամենը դա բավականին ուղղակի հետ ուշադիր եղեք։ Հարգելի կույսեր, անկախ նրանից, թե ինչ դժվարություններ են սպասվում ձեզ այսօր, դա դուք ամեն ինչ կարող եք։ Ստիպված կլինեք միանգամից մի քանի հարցեր լուծել, որը որ ձեր աշխատակիցները կեսը ոնց որ կտան ձեզ, որպեսզի դուք անեք։ Դրանց վրա մի կենտրոնացեք, շատ արագ կարող եք դրանք լուծել։ Այսօր զրուցեք ձեր ընտանիքի անդամների հետ, նաև ընկերների հետ, որ չեք կարողանում, չեք հասցնում հանդիպել, գոնե հեռախոսով զրուցեք։ Ձեզ համար այսօրվա հաջողակ գույնը դա բաց կանաչն է, և ձեր գործերը կարող եք անել ժամը 10-ից մինչև 11:15 րոպե առավոտյան։ Տղամարդկանց համար դուք շատ ուշադիր եք և պատասխանատու այն գործին, որը որ ստանձնում եք, բայց այսօր մի փոքր ուշադիր եղեք, կարող եք վրիպել, սխալվել, որը որ կարող է անախորժություններ առաջացնել։ Հատուկ ուշադրություն դարձրեք այսօր հաշվարկներին։ Կարող են մանրուքներ լինել, որոնք որ չնկատեք։ Իսկ օրվա երկրորդ կեսը ոչինչ չունեք անելու։ Կանայք այսօր կարող են որոշ թուրիմատության պատճառով ինչ-որ մի թեթև վիճաբանության մեջ ընկնեք, ճիշտ է դա ինչ-որ մեծ վեճի չի բռնվի, բայց կարող է դա տհաճ լինել։ Հետո արդեն քիչ-քիչ ձեր տրամադրությունը կնորմալանա։ Երեկոն տրամադրեք ձեզ, գնացեք կինոթատրոն, գնացեք ինչ-որ մի տեղ զվարճանալու, և երեկոյան ձեզ ինչ-որ անակնկալ է սպասվում։ Սիրային հարաբերություններում հնարավոր են հիշեք ինչ-որ պահեր, ինչ-որ հիշողություններ լինեն, որոնք որ կարող են փչացնել ձեր տրամադրությունը։ Փորձեք ամեն ինչին ավելի մեղմ արձագանքել, և այն ինչ-որ մնացել է անցյալում, թողեք անցյալում։ Ապրեք առօրյայով, ձեր ներկայով։ Որոշ ընտանիքներում հնարավոր են տարաձայնություններ ծագել ֆինանսների հետ կապված հարցերում, դրանք լուրջ վեճեր չեն,
ճիշտը։ Ոմանք այսօր նաև կարող են սիրահարվել։ Ֆինանսների եւ աշխատանքի հետ կապված հարցերում, ովքեր որ թատրոնում են աշխատում կամ կինոյում դերասան են կամ այնտեղ ինչ որ գործունեություն է կանում, կամ եթե ցանկանում եք մտնել այդտեղ աշխատել, ապա շատ լավ հնարավորություն է ձեզ աճելու համար, զարգանալու համար։ Ոմանք այսօր բավականին ծախսեր կանեն, այդ ծախսերը կարող է նաև ձեզ է վերաբերվում, անձամբ ձեզ ինչ որ բաներ կգնեք, որովհետև ուրախ կլինեք, ինչ որ նոր տեսք կստանաք։ Բայց պետք է խուսափեք չպլանավորված գնումներից, օրինակ կենցաղային տեխնիկա։ Աշխատանքի վայրում կարող եք բոնուս ստանալ, ավել գումար։ Գումարի հետ կապված խնդիրներ չեք ունենա։ Առողջության հետ կապված, ովքեր որ աշխատում են էլեկտրական սարքերի հետ կամ նման գործիքների հետ, մի փոքր ուշադիր եղեք նաև հրդեհներից, ստուգեք ամեն ինչ տանից դուրս գալուց առաջ։ Եվ ցանկացած սարքի հետ աշխատելուց հնարավոր է պարզապես ինքներդ ձեզ վնասեք։ Հարգելի կշերքներ, օրվա սկզբին հնարավոր է ինչ-որ վատ մտքեր ունենաք, լավ մտքեր չունենաք, բայց հանեք դրանք ձեր մեջից, ձեր մտքից, գլխից և հանգստացեք։ Մի սկսեք նոր բաներ, ավելի լավ է ավարտեք այն, ինչ որ մնացել է։ Ձեզ համար կարող եք նոր հոբի գտնել կամ ինչ-որ նոր զբաղմունք և զբաղվեք դրանցով։ Օրվա ամենահաջողակ երանգը դա կարմիր գույնն է և ժամը, որպեսզի ինչ-որ մի բան անեք, պլանավորեք, այդ ժամին 14:30-ից մինչև 16:00-ն է։ Տղամարդկանց համար պահպանեք ձեր զայրույթը, որովհետև ձեր գործընկերները հնարավոր է փչացնեն ձեր տրամադրությունը և քննադատեն ձեր աշխատանքը։ Եվ եթե չկարողանաք զսպել ձեր էմոցիաները, ապա դա կարող է շատ մեծ սկանդալով ավարտվել։ Երեկոյան անցկացրեք ավելի շատ մենակ, մի քիչ հանգստացեք։ Եվ ուշադրություն դարձրեք այսօրվա գիշերվա երազներին, դրանք կարող են մարգարեական լինել։ Կանանց համար եւս նույնը կարող եմ ասել, ուշադրություն մի դարձրեք չարագործներին եւ նախանձող մարդկանց։ Դուք ունեք այնպիսի բաներ ձեր մեջ, որոնք որ նաեւ քանկարծում եք, ավելի շատ են քանկարծում եք ձեր մեջ ամեն ինչ եւ յուրաքանչյուրից ավելի շատ է ձեր մոտ ամեն ինչ, իրանցից առավել եք։ Հարկավոր չէ բուրըն արձագանքեք, հնարավոր է ուղղակի պորտկումներ ունենաք նյարդային, չկարողանաք դիմանալ։ Գտեք նոր հոբի, գտեք և զբաղվեք դրանով։ Սիրային հարաբերություններում մի հրապարակեք այն, ինչ որ կատարվում է ձեր ընտանիքում։ Փոքր խնդիրները լուծեք նեղ ընտանեկան շրջանակում։ Ոչ ոքին կողմնակիցներին հա մի մասնակցություն, այնպես արեք, որ մասնակցի մի խոսքով։ Եվ որոշ իրավիճակներում զսպեք ձեր էմոցիաները, եթե դա նույնիսկ դժվար է։ Լավ ժամանակ է նոր հարաբերություններ սկսելու համար։ Հնարավոր է նոր ռոմանտիկ ժամադրության գնաք։ Աշխատանքային և ֆինանսական հարցերով աշխատանքում հնարավոր է, որ ովքեր որ աշխատում են կրթության ոլորտում, հնարավոր է, որ նոր պաշտոններ ստանաք։ Եվ ովքեր որ ցանկանում են իրենց ժամերը լրացնել, այսինքն ավելի շատ դասավանդել, ապա ուսումնասիրեք այսօր այդ տարբերակը։ Ֆինանսական առումով շատ զգուշ եղեք գումարի հետ և կարևոր փաստաթղթեր ստորագրելու ժամանակ։ Ուղղակի ուշադիր եղեք, թե չէ օրը բարենպաստ է հենց ցանկացած ֆինանսական գործարք անելու համար, ուղղակի լավ կարդացեք, նոր ստորագրեք։ Օրը նաև ձեզ համար բարենպաստ է անշարժ գույք գնելու և նաև մեքենա կամ տրանսպորտային մեկ այլ միջոց։ Հանկարծակի շահումներ կարող եք ունենալ որևիցե մի տեղից, կամ նաև բոնուս կամ աշխատավարձից մի փոքր ավել կարող եք ստանալ։ Ովքեր որ ցանկանում են, կարող եք ներդրում կատարել անշարժ գույքում, դա ձեզ համար հետագայում բավականին շատ շահույթ կբերի։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք ծանր առարկաներ բարձրացնելուց։ Եթե անհրաժեշտ է, ապա կրեք ինչ-որ գլխարկ, որովհետև բերետ, հա ինչ-որ նման բան են կրում, բրեկետ ավելի շատ։ Եվ բացի դա, որ կարող եք ձեզ վնասել, նաև կարող եք մեկ ուրիշին վնասել, եթե գցեք դա։ Հարգելի կարիչներ, կրկին ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, բայց այս անգամ հնարավոր է ինչ-որ գրիպ կամ նման մի բան։ Եթե առավոտյան լավ է ձեր վիճակը, ապա աշխատեք, եթե ոչ, ավելի լավ է հանգստացեք։ Եվ եթե նորմալ եք, ամենայն դեպս փորձեք շատ մարդկանց մեջ չմտնել, հա, վարակվելու վտանգը շատ ամեծ։ Ոմանք կարող են հանդիպել իրենց նախկին ծանոթներից որևիցե մեկին։
Այսօրվա ձեր բախտավոր գույնը դա դեղինն է եւ իհարկե ժամը 19:00-ից մինչեւ 20:00։ Տղամարդկանց համար շատ դրական օր է։ Առավոտյան հենց շատ կուրախանաք, հաճելի նորություններ կլսեք ձեր մտերիմներից։ Օրվա երկրորդ կեսը այդքան էլ ինչ որ զվարճալի կողը չանցել, բայց հաստատ տխրելու առիթ չեք ունենա։ Երեկոն անցկացրեք տանից դուրս, գնացեք, զվարճացեք, լիցքաթափվեք, մի փոքր հանգստացեք։ Կանանց համար ցանկացած հարց լուծելիս ավելի համարձակ եղեք։ Եթե ինչ որ անորոշություն է լինեն ձեր մոտ, ապա մի քիչ կդժվարանաք ինչ որ հարցեր պարզել, ինչ որ հարցեր լուծել։ Եվ պետք է հիշեք, որ ոչ թե դուք միայն աշխատում եք, միայն աշխատանքով պետք է զբաղվեք, այլ նաև պետք է նաև հանգստանաք։ Սիրային հարցերում, եթե շատ վաղուց էիք ցանկանում խզել ձեր բոլոր կապերը ինչ որ մարդու հետ, եւ չէր ստացվում, ապա այսօր կարող եք դա անել, վստահեք միայն ձեր ուժերին։ Ովքեր որ արդեն իսկ հարաբերությունների մեջ են եւ ամուսնացած եք նաեւ, դա կարող է մի փոքր տարաձայնություններ լինել ձեր միջև։ Դա պետք է հարթեք։ Եթե աշխատանքային եւ ֆինանսական առումով, եթե դուք աշխատում եք մեդիա ոլորտում, հա, հեռուստատեսությամբ նկարահանվում եք, ապա հաջողության օր է այսօր, եւ եթե դուք ուղղակի ուզում եք որ այդտեղ աշխատեիք, ապա այսօր գնացեք։ Գնացեք եւ դիմեք։ Դուք շատ գործեր ունեք անելու այսօր, դրանից ինչպես որ ասում են, փախնելու տեղ չկա։ Հավասարաչափ բաշխեք ձեր բեռը, ցանկացած եւ աշխատանքային եւ նաեւ ֆինանսական։ Կստանաք նաեւ ձեր նախորդ աշխատանքի արդյունքները։ Նաեւ որը բարենպաստ է նոր ինչ որ զբաղմունքներ գտնելու, փոխելու եւ նաեւ աշխատանք փնտրելու համար։ Հնարավոր է նոր առաջարկներ ստանաք, որը որ լավը կլինի ձեզ համար, ընդունեք։ Առողջության հետ կապված, եթե դեռահասների մոտ ինչ-որ բաներ կային դեմքին, ապա այսօր կզգաք, որ ձեր բուժումը արդյունքներ է տալիս։ Եվ բացի դա, ուրախ եղեք մի փոքր այնտեղ, չգիտեմ, ծանր առարկաներ վերցնելուց, ձեզ վնասելուց, դիմացինին վնասելուց, հա, մի փոքր այդ պետք է ամփույթ չլինել այսօր հակառակ դեպքում, եւ ձեզ եւ դիմացինին կարող եք վնասել։ Հարգելի աղեղնավորներ, հնարավոր է օրվա ընթացքում մի փոքր անախորժություններ կամ նաև անհանգստություններ ունենաք։ Դա պատճառով կարող եք շատ բաներ չհասցնել անել, բայց նաև որոշ տեղերում կարող եք շտապել, պետք է ոնց որ վազեք այստեղից այնտեղ։ Փորձեք ամեն ինչ դանդաղ անել եւ կատարածը ինչի որ սկսել եք, անպայման վերջացնեք։ Ավելորդ ծանրաբեռնվածություններ մի վերցրեք ձեզ վրա։ Պարզապես հանգիստ ամեն ինչ ու հանգիստ արեք, սա արեք, ավարտեք, նա արեք, ավարտեք, բացարձակ մի շտապեք, որովհետև կցանկանաք ամեն ինչ արագ-արագանել ավարտել։ Ձեր հաջողակ ժամը 12:00-ից մինչև 14:00-ն է եւ իհարկե կարող եք գրել դարչնագույն երանգը։ Տղամարդկանց համար ամեն ինչ չէ, որ ձեզանից է կախված ցանկացած իրավիճակում։ Թողեք թող ամեն ինչ իր հունով գնա, բայց շատ մի այդպես նստեք եւ մտածեք, թող ինքն իրան գնա։ Հնարավոր է, որ օրվա երկրորդ կեսին արդեն ստիպված լինեք դուք ինչ-որ մի բան անել։ Կամ նաեւ շատ անհանգիստ կլինեք եւ ոչինչ չեք ցանկանա անել։ Ոնց որ թողեք, որ թող ինքն իրան լինի։ Օրվա ավարտին ստիպված կլինեք լուծել ուրիշների խնդիրները։ Դա ձեզանից բավականին մեծ էներգիա կխլի։ Կանանց համար մի փոքր թույլ եւ անպաշտպան կզգաք ձեզ, ավելի լավ է աջակցություն ստանաք ձեր սիրելիներից, միայն ձեր սիրելիներից։ Անցկացրեք միասին ձեր ժամանակը, դա կօգնի հաղթահարել ձեր ներքին անհանգստությունները։ Այսօր խուսափեք բարդ ինչ-որ բաներից, հա, օգտագործեք շատ պարզ մեթոդներ, բարդ մեթոդներ մի օգտագործեք։ Ինչպես որ ասում են, ամեն ինչ անկած է, հա, վրան է, ընդհանրապես պետք է ճիշտ տեսնեք։ Սիրային հարցերում ամեն ինչ պետք չէ բարդացնել։ Օրը հարմար չէ հարաբերությունների հետ կապված ինչ որ նոր մտքեր փոխանակելու եւ այլն, հնարավոր է հասկանալ։ Նաեւ վերաբերվում եմ հարսանեկան միջոցառումների նախապատրաստմանը։ Ավելի լավ է այդ հարցերը տեղափոխեք ավելի բարենպաստ օր։ Իսկ ովքեր որ ժամադրության են, ապա հաճելի կանցնի ժամադրությունը, լավ էմոցիաներ կունենաք։ Զույգերը, ամուսնական զույգերը եւ բոլոր զույգերը այսօր վեճեր չեն լինի ձեր մոջ, նաեւ տարաձայնություններ։ Ոմանք նաեւ կարող են սիրահարվել եւ ժամանակը տրամադրեն իրենց։ Եղեք համարձակ եւ արտահայտեք ձեր զգացմունքները, եւ եթե ձեր դիմացինի զգացմունքները փոխադարձ չեն, ավելի լավ է որ դուք դրա մասին ավելի շուտ իմանաք։
Ովքեր որ աշխատում են բանկում, ապա հնարավոր է կարիերայի աճ ունենաք։ Հարաբերությունները ձեր հաճախորդների հետ բարի լավ եք եւ լավ հարաբերություններ պահպանեք, քանի որ չգիտեք, թե այդ հարաբերությունները ձեզ հետագայում ինչպես կարող են պետք գալ։ Ֆինանսական առումով մի քիչ լուրջ վերաբերվեք ձեր ֆինանսներին ողջ պատասխանատվությամբ, հարկավոր չէ շատ ծախսեր կատարեք, ավելորդ գնումներ անել։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա բիզնեսը կբարձրանա վեր, հա, քիչ-քիչ կզգաք, որ աճում է ձեր բիզնեսը, բայց հարկավոր չէ գումարները անիմաստ ծախսել, նորից հարկավոր է ներդնել այդ գործի մեջ։ Կեսօրին հնարավոր է ֆինանսական լավ առաջարկներ ստանաք, չեք մերժի երևի։ Միայն համաձայնվեք այն դեպքում, եթե դուք պետք է մեծ ֆինանսական ներդրումներ չանեք։ Ոմանց այսօր սպասվում է վիճակախաղի տոմսով շահույթ։ Առողջության հետ կապված պարզապես ուշադիր եղեք եւ ուշադիր եղեք նաեւ էլեկտրականությանը, շատ ջրերի տեղ, հա, ոնց որ լողավազաններում ուշադիր եղեք, նաեւ վտանգավոր ճանապարհներում։ Հարգելի այցելուներ, այսօր փորձեք հնարավորինս դրսևորել ձեզ դրական կերպով։ Ճիշտ է, դա մի քիչ դժվար կլինի, բայց ամենայն դեպս աշխատեք այսօր ավելի շատ սովորել։ Աշխատանքի վայրում կարող եք գործնական առաջարկներ ստանալ կապված աշխատանքի փոփոխության հետ։ Լավ մտածեք, միշտ ապեք հրաժարվել։ Ովքեր որ ձեզ օգնել են որևիցե ճանապարհորդության հետ կապված հարցերում, այսօր կարելի ասել հատուցեք իրենց եւ շնորհակալություն հայտնեք։ Ձեզ համար հաջողակ ժամը դա 16:00-ից մինչև 17:00-ն է եւ երջանիկ գույնը դեղինը։ Տղամարդկանց համար մի փոքր ավելի շատ ուսումնասիրեք, կարևոր տեղեկություններ ձեռք բերել, մի քիչ զարգացրեք ձեր ավելի շատ ինտելեկտուալ եղեք, մի փոքր պակասում եմ։ Եթե երազանքներ ունեք կամ հին ինչ-որ ցանկություններ եմ մնացա, ապա փորձեք այսօր իրականացնել դրանք։ Բայց ամենայն դեպս չեք կարող միայնակ հաղթահարել դա։ Ավելի լավ է դիմեք ձեր ընտանիքին կամ ընկերներին։ Կանանց համար օրվա առաջին կեսը շատ լավ կանցնի։ Շատ հաջող բանակցություններ կարող եք վարել աշխատանքի հետ կապված։ Կարող եք նաև շատ գայթակղիչ առաջարկ ստանալ, որը լրացուցիչ եկամուտ կբերի ձեզ։ Ճաշից հետո փորձեք շատ չլարվել և ուշադրություն դարձեք ձեր առողջությանը։ Գնացեք նաև կոսմետոլոգի մոտ, սպա սրահ և այլն։ Սիրային հարցերում այսօր այդ գործերը դեզանից բավականին շատ ժամանակ կխլեն։ Ստապ գնահատեք բոլոր իրավիճակը եւ պետք է հասկանաք, որ ձեր տունը դա ձեր ամրոցն է եւ ընտանիքի մարդիկ նույնպես պետք է հասկանան դա։ Կեսօրից հետո ոմանք կարող են ժամադրության առաջարկ ստանալ, համաձայնվեք դրա, համաձայնվեք, գնացեք ժամադրության։ Շատ լավ ժամանակ կանցկացնեք եւ կվայելեք շփումը ձեր սիրելիի հետ։ Եվ փորձեք հարաբերություններում անհարկի կոպիտ խոսքեր չհնչեցնել։ Աշխատանքի եւ ֆինանսների հետ կապված, եթե դուք ինքներդ տանը ինչ-որ բանով զբաղված եք, այն ինչ-որ բիզնես եք անում փոքր տանը, ապա այսօր ինչ-որ մի բան զարգացնելու հնարավորություն կունենաք եւ ավելի շատ կողքեվորվեք նորից ու նորից ինչ-որ նոր բաներ անելու։ Ֆինանսական առումով այսօր բավականին շատ գայթակղություններ կունենաք, մի դրվեք դրանց, դրանք անցողի ցանկություններ են։ Եթե հնարավորություն կա, ապա փորձեք ներդրումներ կատարել, ինչ-որ շահութաբեր բիզնեսում իհարկե դա կօգնի ձեզ ավելացնել ձեր միջոցները։ Ոմանք նաև կարող է վիճակախաղի տոմսերում հաղթեն։ Եվ փորձեք մի փոքր գումար նաև ծախսել բարեգործության համար։ Ինչ-որ գումարներ կարող եք ստանալ, որը որ դուք չեք էլ սպասում։ Առողջության հետ կապված հարցերում միայն եթե ունեք քաշի հետ կապված խնդիրներ, միայն դա է ասում, որ զբաղվեք ձեր մարմնով, ֆիզիկապես ակտիվ եղեք։ Հարգելի ջրհոսներ, այսօր շատ աշխատանք է ձեզ սպասվում, բայց մի փոքր կարող այդքան էլ հաճելի աշխատանք չլինի։ Բայց եթե այդ աշխատանքները կատարեք, ապա ձեր տնօրինության աչքին կբարձրանաք եւ հնարավոր է նաեւ բոնուսներ ստանաք։ Խուսափեք շփվել ձեզ համար տհաճ մարդկանց հետ։ Օրվա ավարտին արդեն երկրորդ կեսից հետո փորձեք անցկացնել մաքուր օդում, որը զբոսնեք մի փոքր, թարմացրեք ձեր մտքերը։ Կարող եք այսօր կրել ցանկացած կանաչի երանգ եւ իհարկե հաջողակ ժամը դա 15:00-ից մինչեւ 16:00-ն է։
Տղամարդիկ այսօր չեն կարողանա հանգստանալ ոչ աշխատանքի վայրում, ոչ տանը։ Ունեք շատ մտահոգություններ և իրեն համապատասխանել անելիքներ։ Պետք է սահմանեք, որն եք անում առաջինը և սկսեք։ Այս օրը համենայն դեպս դրական կանցնի, լավ տրամադրություն կունենաք և ձանձրանալու ժամանակ չեք էլ ունենա։ Երեկոյան կարող եք հանգստանալ նաև թույլ տալ ձեզ մի փոքր ալկոհոլ օգտագործել։ Կանայք, այսօր տրամադրեք ինքները ձեզ ձեր մասին հոգ տանելու համար։ Վերջին շրջանում ձեր մոտ կուտակվել է բազմաթիվ բացասական մտքեր, հույզեր, էմոցիաներ, դուք արդեն հոգնել եք առօրյայից ձեր։ Գնացեք գեղեցկության սրահ, փոխեք ձեր տեսքը։ Ձեզ հետ ինչ-որ մեկին վերցրեք անպայման, մենակ մի արեք դա։ Անձնական կյանքում գնահատեք այն, ինչ որ ունեք։ Ոմանց մոտ ձեր սիրելիները ձեզ համար նվերներ են պատրաստել։ Աշխատեք ժամանակ չվատնել ավելորդ անհանգստությունների և մտքերի վրա։ Եվ ովքեր որ սիրահարված են, ապա անպայման խոստովանեք ձեր զգացմունքները ձեր սիրելիին։ Ովքեր որ ամուսնացած են, հնարավոր է ինչ-որ կարճ ճամփորդության գնաք միասին, կամ ինչ-որ մի տեղ գնաք։ Աշխատանքային և ֆինանսական հարցերում, եթե դուք աշխատում եք բանկային ոլորտում, որպես վաճառքի պատասխանատու, ապա շատ լավ հնարավորություններ կունենաք ձեր նպատակներին հասնելու համար, դրական օրեր ձեզ համար։ Եվ եթե մի քանի ամիս է ինչ-որ անկում ունեիք, ապա հիմա արդեն անսպասելի իրադարձությունները կարող են փոխվել։ Ինչպես որ ասում են, սա ոսկե շրջան է ձեզ համար։ Նաև այսօր ուժ գտեք և ավարտեք չավարտված ձեր բոլոր գործերը։ Եվ որքան արագ ավարտեք այդ գործերը, այնքան արագ ավելի կստանաք ձեր երկար սպասված բոնուսը, պարգևը։ Այսօր առանձնահատուկ այդպես եկամուտներ չեն սպասվում, ավելի հանգիստ է ֆինանսային առումով։ Քիչ-քիչ, հա, քիչ-քիչ ինքը կարող է բարձրանալ ձեր եկամուտները, եթե դուք օրինակ բիզնես ունեք։ Նաև աշխատավարձը։ Առողջության հետ կապված շատ զգույշ եղեք մեքենա վարելիս և գործիքների հետ օգտագործելիս, հա, գործիքներով զբաղվելիս։ Մի քիչ ուշադիր եղեք, ձեր միտքը ոնց որ զգոն պահեք, հա, մինք եք մտքերի մեջ։ Հարգելի ձկներ, այսօր մի փոքր կարող եմ ստամոքսի ցավ զգաք, բայց անհանգստանալու կարիք չկա, ուղղակի ցավազրկող կարող եք ընդունել։ Կունենաք շատ անսպասելի հանդիպումներ։ Եթե տանը կամ ձեր ընտանիքում, ընկերների շրջապատում ինչ-որ տարաձայնություններ կարող են լինել, փորձեք դա լուծել խաղաղ ճանապարհով։ Որոշ հարցերի շուրջ արդեն հստակություն կլինի, և եթե նախկինում ինչ-որ խնդիրների էիք հանդիպել, որոնց լուծումը պարզ չէր, հիմա արդեն պարզ կդառնա։ Հիանալի օր է ձեր անձնական հարցերը, անձնական կյանքը հարթելու համար։ Ձեր ամենահաջող ժամը դա 17:30-ից մինչև 18:30-ն է և երանգը շագանակագույնը։ Տղամարդկանց համար ձեր ցանկությունները հակված են իրականանալու, դրա համար մի դրական ցանկություններ ունեցեք։ Շատ հարմար է այն մարդկանց համար, ովքեր որ ծրագրավորում են ճանապարհորդություններ։ Եվ ուշադիր հիշեք ձեր երազը, քանի որ այսօրվա երազը ձեզ կարող է ինչ-որ բան զգուշացնել։ Եվ դատարկ խոսակցություններին բանի տեղ մի դրեք, ավելավ է անեք այն, ինչ որ կարևոր եք համարում։ Կանանց համար այսօր օրը միապաղաղ կարող է լինել, մի փոքր կարող եք հանգստանալ նաև դրանից։ Քանի որ կարող է այդ միապաղաղ լինելը ձեզ մի փոքր հուզի, ձեր էմոցիաներին տեղի մի տվեք։ Եվ եթե ինչ-որ մի պահ ցանկանաք դուրս հանել ձեր էմոցիաները, ապա փորձեք հաղթահարել դա։ Երեկոյան տրամադրեք ձեզ, մի լավ բան, պատրաստեք ձեզ համար, կերեք կամ նաև գնացեք սրճարան։ Սիրային հարցերում պարզապես վայելեք ձեր սիրելիի ներկայությունը։ Ոմանք նաև կարող են սիրահարվել այսօր։ Իսկ ովքեր որ վաղուց արդեն իսկ ցանկանում էիք դադարեցնել ձեր հարաբերությունները, ապա այսօր շատ հարմար օր է դա անելու համար։ Եվ ովքեր որ ամուսնալուծվում են, ապա այսօր ամեն ինչ շատ հանգիստ կանցնի, առանց խնդիրների, առանց ավելորդ վեճերի և սկանդալների։ Եթե աշխատանքային հարցում, եթե դուք ծրագրավորող եք, ապա ձեր մասնագիտական ոլորտը մի փոքր արդեն կզարգանա։ Վերջերս կարող է ձեզ մոտ ինչ-որ նոր նախագծեր անորոշ ժամանակով հետաձգվել են, բայց այսօր նորից ոնց որ կրկին կսկսեք այն առաջ տանել։ Ֆինանսական առումով կհասկանաք, թե ինչի մեջ արդեն կարող եք մի փոքր գումար խնայել, ինչ գնումների կամ ինչ-որ մի տեղ։ Ոմանք գնումներ կարող են կատարել առօրյայի հետ կապված։ Աշխատավայրում նոր
նորություններ են սպասվում, հնարավոր է որ աշխատավարձը բարձրանա ձեր։ Ովքեր որ բիզնեսով են զբաղվում, ապա հնարավոր են որոշ գումարներ ստանաք այսօր։ Առողջության հետ կապված նախ մի եղեք ագրեսիվ, ամենակարևորը, եւ նաեւ ագրեսիվ մի վարեք մեքենան, եթե զգում եք որ մի փոքր բարկացած եք կամ նյարդայնացած, ապա մի վարեք մեքենա առհասարակ։ Այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։